Եթե կլինի ժողովրդի այնպիսի կամարտահայտություն, որը եղել է 2008 թվականի փետրվարի, ես ինձ համարում եմ երաշխավորը, որ դա կավարտվի իշխանի փոխությամբ։ Եթե կպարզվի, որ այս խնդիրը չի հուզում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ես ասել եմ, մենք ստիպված կլինենք արձանագրել այդ ստատուս քվո։ Հիմա ես կարծում եմ, որ մեր դերը տվյալ դեպքում պրոբլեմը արձանագրելն է, իսկ պրոբլեմը երրորդ ժամկետն է Սերժ Սարգսյանի և նրա 2014 թվականի ապրիլի 10-ի հայտարարության հետ հակասությունը, մեր խնդիրը պրոբլեմը արձանագրելն է և պրոբլեմի լուծման ճանապարհային քարտեզը կամ պրոբլեմի լուծման նկատմամբ դիսկորոշում արտահայտելու հնարավորություն տալն է ժողովրդին։ Եթե դուք օրինակ վաղվա արտահերթի օրենսդրական փաթեթները նայեք, կտեսնեք, որ Հայաստանում այս օրենսդրական փաթեթներով ներդրվում է վարչապետական դիկտատուրայի համակարգը։ Եվ թույլ տվեք ասել, որ նման համակարգ կարող է կառուցվել միայն Սերժ Սարգսյանի համար։